Ողջույն։ Հայաստանի ամենագեղեցիկ վայրերից մեկը Դիլիջան և Իջևան քաղաքների միջով անցնող Աղստև գետը աղբավայր է դառնում։ Խնդիրը այն է, որ Դիլիջանից 2-ից 3 կիլոմետր հեռավորության վրա գտնվող քաղաքային աղբանոցը տեղակայված է Աղստև գետի ափին։ Այժմ այդ աղբանոցը ըստ երևույթին գերլցվել է և իր պարունակությունը թափում է գետի մեջ։ Ի դեպ, Աղստևի ջուրը տեղի համայնքները օգտագործում են ոռոգման նպատակով։ Սակայն մեր բոլոր քաղաքացիները չէ, որ անտարբեր են մեր երկրի բնության նկատմամբ։ Մինչդեռ Աղստև գետի հունը և բազմաթիվ այլ գեղեցիկ վայրեր աղբավայր են դառնում որոշ քաղաքացիների օգնությամբ, այլ քաղաքացիներ, իդեմս հասարակական կազմակերպությունների, դպրոցականների, ուսանողների, նույնիսկ դիվանագետների, վաղը սեպտեմբերի 15-ին պատրաստվում են իրականացնել Հայաստանն առանց աղբի կարգախոսով առաջնորդվող համահայկական կամավորական ամենամեծ նախաձեռնությունը։ Նախաձեռնությունը նպատակ ունի միավորել գիտակից քաղաքացիների ուժերը Հայաստանի պատմամշակութային վայրերի և կոթողների Հարակից տարածքներում կուտակված աղբը մեկ օրվա ընթացքում մաքրելու գաղափարի շուրջ։ Հայաստանն առանց աղբի նախաձեռնությունը կարող են միանալ բոլորը։ Մանրամասներին ծանոթանալու համար այցելեք նախաձեռնության կայքը կամ գրեք էլեկտրոնային նամակ։ Կհանդիպենք վաղը հայրենի բնությունը մաքրելիս։